Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանում տեղի ունեցած Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստի շրջանակում հանդիպում է ունեցել Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայիլ Միշուստինի հետ։ Նիկոլ Փաշինյանը նկատել է, որ սա վարչապետի պաշտոնում Միխայիլ Միշուստինի առաջին այցն է Երևան և ցավով նշել, որ այն տեղի է ունենում Լեռնային Ղարաբաղում ընթացող պատերազմական գործողությունների պայմաններում։ Հանդիպման սկզբում երկու երկրների կառավարությունների ղեկավարները քննարկել են Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը, ընդգծելով ռազմական գործողությունների դադարեցման կարևորությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերթական հեռախոսազրույցն է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Կառավարությունից հայտնում են, որ վարչապետ Փաշինյանը զրուցակցին տեղեկացրել է Լեռնային Ղարաբաղում ընթացող ռազմական գործողությունների եւ այդ համատեքստում տեղի ունեցող զարգացումների մասին։ Էմանուել Մակրոնը կարևորել է հրադադարի հաստատումն ու հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ բանակցությունների անցկացումը ՀՀԿ Մինսկի խմբի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հոկտեմբերի 8-ի կոչի շրջանակում։ Ֆրանսիայի նախագահը հավելել է նաև, որ անմիջական հաղորդակցության մեջ է Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է ստեղծված պայմաններում Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացման կարևորությունը և միջազգային հանրության կողմից այդ ուղղությամբ հստակ քայլերի ձեռնարկման անհրաժեշտությունը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Մինգեչաուրի և Աղջաբադի ուղությամբ հայկական ուժերի իբր ինտենսիվ հարվածելու մասին ադրբեջանական հայտարարությունները հերթական կեղծիքն են։ Տեղեկությունը Facebook-յան գրառմամբ փոխանցում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Ստեփանյանը նշել է, որ մարտական գործողությունների շրջանում Պաշտպանության բանակի ստորաբաժանումների համար առկա են խոցման բավարար թիրախներ։ Նախազգուշացնում ենք, որ ադրբեջանական զինուժի կողմից բնակավայրերի և քաղաքացիական ենթակառուցվածքների հանդեպ որևէ սադրանքի դեպքում Արցախի պաշտպանության բանակի պատասխանը լինելու է անհամարժեք կոշտ, գրել է Ստեփանյանը։ Մոսկվայում մեկնարկել են արտաքին գործերի նախարարների մակարդակով Լեռնային Ղարաբաղի շուրջ բանակցությունները։ Ավելի վաղ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտնել էր, որ ուրբաթ Ադրբեջանի և Հայաստանի միջև խորհրդակցություններ կանցկացվեն արտգործ նախարարների մակարդակով։ Հանդիպման մանրամասներին կարող եք հետևել 168am կայքում։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Գերագույն Մարմնի անդամ Էդուարդ Շարմազանովը Facebook-ի իր էջում գրում է. Հանրապետականը շատ պարզ ու հստակ հայտարարել է, որ պատերազմի պայմաններում սառեցնում է ներքաղաքական օրակարգը և իր ներուժով սատար է կանգնում մեր բանակին, Հայաստանին ու Արցախին։ Մինչդեռ անտեսելով այս ամենը այսօր ազգային ժողովի միջանցքներում իշխանության ներկայացուցիչը հղումներ է անում Ալիևին, թե նախկին իշխանությունը հարմար բանակցող էր ու պատրաստ էր հողեր հանձնել։ Եթե Ալիևի ասածներն այդքան հիմք են, պտուղարցնեն, եթե հանձնում էին հողերը, էդ ինչու ինքը չվերցրեց։ Ավելին, նույն Ալիևն էր 2016-ի հոկտեմբերին ասում, որ բանակցությունների դռների հետևում իրեն ճնշում էին ճանաչել Արցախի անկախությունը։ Եթե նախկինում հող էին հանձնում, էդ ինչու Ալիևը 2016-ին պատերազմ սկսեց։ Այո, անկախ ամեն ինչից ցանկացած պատերազմի լուծում ավարտվում է բանակցություններով, իսկ արդյունավետ բանակցելու համար անհրաժեշտ են խելք և գիտելիքներ։ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։